Ես գիտեք, ուզում եմ մեր քաղաքացիները մի բան իմանան շատ պարզ, որ լինելով մասնագիտությամբ իրավաբան եւ ունենալով փորձառություն միջազգային հարաբերությունների արտաքին հարաբերությունների ոլորտում, ինչու ընտրեցի եւ ինչու որոշեցի գալ պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողով, որովհետեւ նոյեմբերի 9-ից սկսած ես շփվելով մեր քաղաքացիների այս ամեն ինչը չընդունող, մերժող, դատապարտող, վիրավորված քաղաքացիներին ես հանձնարարություն ստանձնեցի բացահայտել այն, ինչ տեղի է ունեցել եւ մինչեւ սեպտեմբերի 27-ը եւ 27-ից հետո մինչեւ նոյեմբերի 10-ը եւ դրանից հետո, եւ իմանալով նաեւ, որ ընդդիմությունը պատրաստվում է ստեղծել պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողով, եւ հաշվի առնելով կանոնակարգի 20-րդ հոդվածի 2-րդ կետը, որ հանձնաժողովը ստեղծվում է ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի ֆորմատով, իմ որոշումը միանշանակ էր դառնալ մասնակից, ունենալ տեղեկատվություն եւ ինքսի մեջ, ապա նաեւ մեր քաղաքացիներին կամ հաստատել կամ հերքել, որովհետեւ հասարակության մեծ մասի հսկայական զանգվածի մոտ կա առնվազն խորը կասկած, որ տեղի է ունեցել պետական դավաճանություն, որ տեղի է ունեցել կազմակերպված, պլանավորված պատերազմ, եղել է հայրենիքի հանձնում, դա կամ պետք է հաստատվի, կամ պետք է հերքվի։ Իմ նպատակը այս հանձնաժողովում լինելու բացառապես դրան է վերաբերվում, եւ նաեւ ծառայել Հայաստանի Հանրապետության, ազգային պետական շահին եւ մեր քաղաքացիներին իմ գիտելիքի, կարողությունների, հմտությունների եւ փորձառության ներդրումը Հայաստանի պաշտպանունակության եւ անվտանգության համակարգի կատարելագործման։ Սա որպես ներածական, որպեսզի մեր քաղաքացիների մոտ պարզ լինի, թե որն է եղել մոտիվացիան, որ ես լինելով իրավաբան եւ իրականում կարող էի լինել պետաիրավական հարցերի հանձնաժողովում կամ ասեմ միջազգային հարաբերությունների ոլորտում տասնամյակից ավել ունեցած փորձառության կարող է լինել արտաքին հարաբերությունների հանձնաժողովում, ես որոշում կայացրեցի գալ այստեղ։ Սա է հիմնական դիրքորոշումը։